Հարգելի գործընկերներ, հարգաժան նախագահություն, ձեզ ենք ներկայացնում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից առաջարկված Հայաստանի Հանրապետության օրենքը տեղական ինքնակառավարման մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին։ Առաջարկում ենք հետևյալը. Տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում կատարել հետևյալ լրացումը։ Տեղական ինքնակառավարման մասին 2002 թվականի մայիսի 337 օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասը լրացնել նոր 23 կետ առաջին կետով, որի համաձայն համայնքի ավականին իր որոշմամբ հավանություն է տալիս նվիրատվության ընդունման այն դեպքում, երբ համայնքը նվիրառու է, իսկ նվիրատվության առարկայի արժեքը գումարը գերազանցում է նվազագույն աշխատավարձի հազարապատիկը, ինչից հետո միայն համայնքի ղեկավարն իրավասու է կնքել նվիրատվության պայմանագիրը։ Հոդված 2 սույն օրենքը ուժի մեջ է մտնում դրա պաշտոնական հրապարակմանը հաջորդող օրվանից։ Հարգելի գործընկերներ, պետք է ասեմ, որ մասնավորապես Երևան համայնքում եղել է պրակտիկա, երբ Երևան համայնքին կատարված նվիրատվությունները հաստատել է Երևանի ավականին։ 2018 թվականին այս պրակտիկան չարաշահվել է այն առումով, որ մասնավորապես Երևան համայնքի իշխանությունները հղում էին անում այն բանին, որ Երևանի մասին տիմօրենքում եւ տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում չի եղել հստակ դրույթ, որի համաձայն համայնքին կատարված նվիրատվությունները, ինչպես նաև նվիրաբերությունները, հաստատում է համայնքի ավականին։ Հայտնի է, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության հոդված 184-ի համաձայն համայնքի ավականին օրենքով սահմանված կարգով տնօրինում է համայնքի սեփականությունը։ Ելնելով այս սահմանադրական իրավական դրույթից, մենք համարում ենք, որ անհրաժեշտություն կա Երևանի տիմօրենքում եւ տեղական ինքնակառավարման մասին օրենքում նաեւ ամրագրել հստակ այն դրույթը, որ համայնքին տրվող նվիրատվությունները եւ նվիրաբերությունները պետք է հաստատի ավականին։ Ինչու ենք սա անում։ Սա մասնավորապես ուղղված է ավականու լիազորությունները մեծացնելու, հետևաբար նաև այդ լիազորությունների շրջանակներում ավականու վերահսկողության գործառույթները կարգավորելու եւ այդ գործառույթների իրականացման համար անխափան պայմաններ ստեղծելու առումով։ Հայտնի է, որ 2018 թվականին տեղի ունեցան մի շարք դեպքեր Երևան քաղաքապետանի եւ գործարարների միջև կնքված գործարքների հետևանքով, այդ գործարքները չեն հրապարակվել եւ այդ գործարքների մասին տեղեկացված չի եղել նաեւ Երևանի ավականին։ Եթե Երևանի ավականին տեղեկացված լիներ եւ այդ նվիրաբերությունները անցնեին ավականու որոշմամբ, դա նաեւ կունենար կանխարգելիչ բնույթ։ Հետևաբար այդ ոչ թափանցիկությունը եւ ոչ հրապարակայնությունը խախտել է նաեւ խանգարել է, խոչընդոտել է Երևանի ավականու վերահսկողության գործառույթը։ Որպեսզի մենք հաջորդ դեպքերում խուսափենք նմանատիպ դրսևորումներից եւ ապահովենք ավականու կանխարգելման գործառույթը, առաջարկում ենք, որպեսզի նվիրաբերությունները եւ նվիրատվությունները հաստատեն համայնքի ավականու ինստիտուտները։ Կառավարությունը այս նախագծի կապակցությամբ արել է երկու առաջարկ, առաջինը վերաբերում էր ձևակերպմանը, որովհետև մեր տրված ձևակերպումը մի փոքր հակասության մեջ էր գտնվում քաղաքացիական օրենսգրքի համապատասխան դրույթի հետ, եւ կառավարությունը առաջարկում էր, որպեսզի սահմանենք ստորին շեմ, որպեսզի համայնքի ավականին ստիպված չլինի անընդհատ աշխատել ծանրաբեռնված նվիրատվություններ եւ նվիրաբերություններ հաստատելու նպատակով։ Այդ իսկ պատճառով մենք կանգ առանք 1 միլիոն դրամի սահմաններում եւ 1 միլիոն դրամի եւ դրանից ավել արժեքի դեպքում բոլոր նվիրատվությունները եւ նվիրաբերությունը այդ թվում կհաստատի համայնքի ավականին։ Ես կարծում եմ, նախագիծը միտված է Երևանի քաղաքապետանի, համայնքների ղեկավարների, համայնքների ավականու ինստիտուտների թափանցիկության բարձրացմանը, եւ սա նաեւ փարատում է այն մտահոգությունը, որ արդյոք կլինեն նվիրատուներ, ովքեր չեն ուզենա երևալ, բարձրաձայնել կամ հրապարակել իրենց անունը։
Եթե կա նվիրատու կամ նվիրաբերող եւ այդ նվերի արժեքը 1 միլիոն դրամ եւ ավել է, ապա այդ նվիրատուն չի կարող այլևս խուսափել այն բանից, որպեսզի իր անունը չհրապարակվի, որովհետեւ այդ որոշումը անցնելու է ավականունիստով, իսկ դուք գիտեք, որ ավականունիստերը բաց են, թափանցիկ են հանրության համար եւ քաղաքացիները իրավունք ունեն մասնակցելու այդ նիստերին։ Առաջարկում եմ նախագիծը քննարկել եւ տալ դրական եզրակացություն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան, հարգելի գործընկերներ, կարող ենք հիմնական